Մերի Ստեփանյան, հագուստի մոդելավորող դիզայներ։ 2017 թվականին ստեղծել է Մերի Ստեփանյան ապրանքանիշը։ Գործնեության ընթացքում ներկայացրել է 10-ից ավելի հավաքածու։ Սիրելի գույնը սևն է։ Հավաքածուներում գերակշռում է կանաչ գույնի տարբեր երանգները։ Սիրում է ընդգծել հագուստի ուսերն ու թևերը։ Նրա հավաքածուներում աչքի են ընկնում կանացիությունն ընդգծող կորսետները և ձեռագործ դետալները։ Դիզայներին հայտնիություն է բերել իր դիպլոմային աշխատանքը, որի ոգեշնչման աղբյուրը հանդիսացել է Վարդգես Սուրենյանցի Սալոմե Կտավը։ Այժմ դիզայներն զբաղված է 2024-2025 թվականների Աշուն Ձմեր հավաքածուի ստեղծմամբ։ Բարի երեկո, եթերում հայկական նորաձևություն հաղորդումն է։ Նրա ստեղծած հագուստները աչքի են ընկնում վառ գույներով և հետաքրքիր լուծումներով։ Ստեղծել է իր սեփական ապրանքանիշը և ճանաչելի ձեռագիրը։ Իմ այսօրվա հյուրն է Մերի Ստեփանյան ապրանքանիշի հիմնադիր, հագուստի մոդելավորող, դիզայներ Մերի Ստեփանյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Մերի, խնդրում եմ պատմիր, թե ինչպես է սկսել քո ուղին նորաձևության ոլորտում և ինչպես որոշեցիր, որ պետք է բացես քո սեփական ապրանքանիշը։ Շատ ինքնըստինքյան ստացվեց ամեն ինչ։ Ես երբ ավարտել էի Գեղարվեստի ակադեմիան, պրակտիկայի անցել փոքր ատելեյում, և ինձ համար հագուստներ էի կարում, հաճախորդները մոտենում էին, կարծիք էին հարցնում, ընկերներս շոու բիզնեսի նաև կարծիք էին հարցնում, խնդրում էին, որ օգնեմ նրանց հագուստների ընտրության հարցում, և բոլորը կողքից առաջարկում էին, թե ինչի չեմ բացում իմ սեփական բրենդը, և հետո եկավ մի հատ պահ, որ արդեն էլ ինքնուրույն չէի հասցնում, և իմ ընկերուհին Լիզան առաջարկեց, որ բրենդ բացենք, և երկուսով հիմնադրեցինք մեր բրենդը, անունը արդեն Մերի Ստեփանյան, իսկ ընկերուհիս արդեն զբաղվում էր կոմերցիոն հարցերով և գովազդով, ես հիմնականում արդեն կտորների ընտրությամբ և դիզայնով էի զբաղվում։ Ճիշտ բաշխել էիք աշխատանքը։ Այո, որովհետև միայնակ անհնարին էր, որտեվ հաճախորդները շատ էին և շատ ստեղծագործական մտքեր ունեի, որոնք ուզում էի ավելի շատ ստեղծագործել, քան զբաղվել տեխնիկական հարցերով, դրա համար երկուսով որոշեցինք, որ ավելի ճիշտ կլինի։ Նաև գիտեմ, որ մայրիկդ մասնագիտությամբ ևս դիզայներ է, որն է եղել նրա ամենակարևոր խորհուրդը քեզ համար և առհասարակ ինչպես է ազդել քո մասնագիտության ընտրության հարցում։ Ես կարծում եմ, երբ մանկուց մեծանում ես ճաշակով մայրիկի դաստիարակության ներքո, դա անպայման ազդում է, և դեռ փոքր հասակում հանդեսների կամ ինչ-որ խնջույքների ժամանակ ես մամայիս մոդելն էի, ինքը ինձ գեղեցիկ պատրաստում էր, ինչ-որ նոր շորեր էր կարում, դիզայններ անում գլխարկների, և դա մեծ ազդեցություն էր ունենում ինձ վրա, հետո սկսեցի արդեն, երբ որ ես մեծանալ, ես մամայի համար շորեր անել, ու մինչև հիմա էլ մաման իմ աշխատանքի վայրում է, միշտ ինձ օգնում է։ Խորհուրդներ հարցնում ես։ Հիմա ավելի շատ ինքն է խորհուրդներ հարցնում։ Տենդենսների, հա, երևի թե ավելի, թե ո՞ն է ավելի։ Ճիշտ է, հարցնում է, հետո անում է այն, ինչ ինքն է ճիշտ գտնում, բայց ամենայն դեպս միասին փորձում ենք իր հագուստի ոճի մեջ արդեն միասին լուծումները գտնում ենք։ Մերի, ինչպես դու ինքդ կնկարագրես Մերի Ստեփանյան ապրանքանիշի ոճը։ Ես կասեմ, որ մեր ոճը շատ փոփոխվում է, որովհետև մի ուղղություն չունենք, օրինակ լաքշուրին համադրում եմ սպորտի հետ, և այդա և փորձում եմ նաև տենդենսներից շատ հեռու չգնալ, բայց ավելի շատ երևի միքս կասեմ, միքս ոճի մեջ ենք մենք։ Համադրում ենք համ երեկոյանը համադրում ենք մի փոքր սպորտային դետալներով և անպայման, ինչպես կնկատեք, մեր մոտ շատ են նաև աքսեսուարները և քարերը հագուստների վրա։ Փայլփլուն։ Փայլփլուն, այո։ Մերի, դու այն դիզայներներից ես, ով իր սեփական արտադրանքի հագուստը հենց ինքը կարող է գրել և հիանալի կերպով ներկայացնել և գովազդել դա։ Սա իսկապես մեծ առավելություն է, բայց նաև ունի հակառակ կողմը։ Միշտ չէ, որ այն, ինչ սազում է քեզ, կարող է համապատասխանել ուրիշ արտաքին տվյալներ ունեցող կանանց։
Դրա համար բացի այն, որ մենք խանութում ունենք հավաքածուում, մենք նաև ունենք անհատական պատվերներ։ Ատելյե ֆորմատով աշխատում։ Այո, ատելյե ֆորմատով նույնպես աշխատում ենք, որպեսզի կարողանամ այն կանանց, ովքեր որ մի քիչ նեղվում են մարմինի այս կամ այն հատվածից, նրանց համար առանձնահատուկ դիզայն անել, որ իրենց ավելի կոմֆորտ ու ավելի իրենց հագուստի մեջ ավելի հարմար զգան։ Եվ հետաքրքիր է, որ ֆորմատն է քեզ ավելի շատ դուր գալիս։ Ատելյե ֆորմատը, թե խանութ սրահ, որտեղ արդեն իսկ պատրաստի հավաքածու ես ներկայացնում։ Խանութ սրահի առավելությունը նրանում է, որ ես անում եմ այն, ինչ ինքս եմ հավանում։ Եվ առաջարկում եմ արդեն խանութում, միանգամից պատրաստի հագուստը, երբ որ հաճախորդը տեսնում է, այլ ուղղելու ցանկություն չի ունենում։ Իսկ ատելյե ֆորմատով, երբ որ աշխատում ենք, հաճախորդը ընթացքին մինչև վերջին գալը ավելի դժվար է պատկերացնել, թե ինչ կլինի հագուստը, եւ մի քիչ ավելի պատկերացումը հաճախորդի համար դժվար է լինում։ Ես փորձում եմ նրանց հետ ընդհանուր լեզու գտնել, ընդհանուր հայտարարի, այո, փորձում եմ ընդհանուր հայտարարի գալ, բայց չի եղել դեպքեր, որ չհասկանանք իրար։ Որն է ավելի հոգեհարազատ, ատելյեն թե խանութ սրահ։ Խանութ սրահ։ Քո հաճախորդների մեջ ունես բազում հայտնի մարդիկ, որքանով է օգնում քո ապրանքանիշին այդ աստղային մարքեթինգը այսօր։ Շատ օգնում է, որովհետև այն, ինչ մենք ներկայացնում ենք մեր սոցիալական կայքերով եւ այն, ինչ ներկայացնում են հայտնի աստղերը, կրկնապատկվում է լսարանը, եւ նաեւ ոչ միայն Հայաստանում կան աստղեր, ովքեր գրում են մեր հագուստը, այլ նաեւ արտերկրում, հիմնականում Ռուսաստանում կան շատ աստղեր, ովքեր արդեն իրենք են դիմում, որպեսզի տրամադրենք հագուստներ ինչ որ մեծ հանդիսությունների կամ հաղորդումներ վարելու համար, եւ իհարկե դա մեծ լսարան է ոչ միայն Հայաստանի, այլ նաեւ Ռուսաստանի համար։ Իսկ որ համագործակցությունն է քեզ համար ամենահիշարժանը եւ տպավորիչը։ Ես կարծում եմ Նատալիա Վազյանովան։ Նա եկել էր Հայաստան միջոցառում վարելու եւ իր հետ իր հագուստներ բերել։ Ես երևի մի օր առաջ իմացա, որ նա գալու է, եւ մի հագուստ կարեցինք նրա համար, այլ ճիշտ ունենք պատրաստին, փոփոխեցինք հենց նրա համար եւ ուղարկեցինք, չի ակնկալում, որ նա կկրի եւ որովհետեւ համաշխարհային մեծ աստղ է ինքը, բայց միանգամից պատասխանը եկավ, որ նա իր հագուստը չի կրելու, կրելու է մեր հագուստը։ Իհարկե դա իմ համար շատ մեծ, այո, իհարկե շատ մեծ իրադարձություն էր բրենդի համար, որովհետև շատ մեծ լսարանն ա ունի եւ շատ գեղեցիկ ձևով համ ներկայացրեց, համ խոսեց հագուստի մասին։ Եվ հետաքրքիր է, աշխարհի հայտնի որ կանանց համար կուզեիր ստեղծել հագուստ կամ ում հենց մեկի։ Մոդելներից միշտ ասում եմ, որ կուզեի Նաոմի Կեմբլը հագնելու հագուստը։ Ինչ հետաքրքիր է, ինչու՞։ Նրա կեցվածքը, նրա ներկայացնելու ձևը դեռ փոքրուց ինձ համար միշտ մանկությունն է հիշացնում։ Այո, եւ շատ կուզեմ ավելի շատ 90-ականների աստղերի եւ մոդելներին ավելի եմ հավանում, քան հիմա էլ իհարկե կան այսօրվան, այո։ Ճիշտ կլինի ասա։ Ինչու, որովհետև փոփոխվել են այդ հատուկ հստակ ընտրված չափսերը մոդելների համար 90-60-90, որ կարելի է նաև լինել plus size, ինչու ոչ։ Թե ես գտնում եմ, որ նախ ասեմ plus size-ի մասին, որ իհարկե plus size-ում էլ կան շատ գեղեցիկ մոդելներ հիմա, որ շատ-շատ ընդունում եմ ու շատ ուրախ եմ, որ չափերը փոխվեցին, բայց 90-ականների աստղերին նրա համար եմ հավանում, որովհետև ունեն բնական են ավելի եւ կեցված բնական գեղեցկություն են, որը իմ համար ավելի ընդունելի է եւ այո։ Արդեն մի քանի տարի է, ինչ համագործակցում ես հանրայինի հետ եւ ստեղծում ես հագուստներ Եվրատեսիլում Հայաստանի պատվիրակների համար։ Այ որ համագործակցությունն է եւ որ զգեստն ես համարում լավը ըստ քեզ։ Բոլորը շատ եմ սիրում։ Նախ շատ եմ սիրում մեր բոլոր պատվիրակներին եւ ամբողջ անձնակազմին ու թիմին, որովհետեւ արդեն ընկերացել ենք եւ շատ հաճույքով ենք միասին աշխատում։ Իսկ հաղթանակած կհամարեմ երևի Մալենայի հագուստը, որովհետև հենց նա էլ հաղթել է, բայց ավելի շատ աշխատել եմ մանկական Եվրոտեսիլի համար,
եւ երեխաների հետ փորձերը նրանց հետ աշխատելը շատ մի տոն է ուղղակի ամեն տարի հատուկ ձմռանը գալիս է այդ տոնը որ երեխաների հետ պիտի աշխատենք բոլորին շատ սիրում եմ չեմ կարող առանձնացնել հատուկ ինչ որ մեկին որտեւ ամեն անգամ առաջադրանքը տարբեր է լինում եւ հակուսներն էլ են արդեն կախված երկից եւ կախված բեմադրությունից փոփոխվում Եվ հետաքրքիր է որ այդ առաջադրանքը տրվելուց հետո որքանով է փոփոխում ըստ քեզ ըստ քո ոճի այդ հագուստը թե կան հստակ այսպես տրված առաջադրանքներ որ պետք չէ շեղվել քանի որ արդեն մի քանի անգամ միասին աշխատել ենք արդեն առաջադրանքները սովորել եմ գիտեմ որը որից հետո պիտի լինի եւ դրա համար էլ այդքան շատ չեմ դժվարանում նամանավան որ արդեն գիտեմ կադրով ինչպես են կտորները աշխատում ինչից պետք է խուսափել եւ որ շարժումները պիտի ավելի ազատ լինեն այդ բոլոր առաջադրանքները արդեն վաղուց յուրացրել ենք եւ փորձում եմ ավելի հարմար եւ յուրահատուկ հենց արտիստի համար կերպար ստեղծել Մերի հետաքրքիր է թե ինչ ծավալի է հասնում քո հագուստների արտադրանքը եւ յուրաքանչյուր նմուշից քանի հատ է արտադրում Չափերի քանակը 4-ն են XS-ից մինչև L լինում են դեպքեր որ նաեւ L size XL size է լինում եթե oversize իսկ oversize-ի դեպքում 3 size է լինում կամ 2 size է լինում որովհետեւ oversize-ը կարողանում են մի քանի size-եր հագնել Իսկ քանակը ամեն մի size-ից լինում է 2-ից 3, բայց լինում է, որ չենք հասցնում եւ խանութից արդեն պատվեր են ուղարկում արտադրամասը։ Ինչ մասնագետներից է բաղկացած քո թիմը եւ արդյոք դու ես բախվում հաճախ կադրերի խնդրին, որովհետեւ ձևարար, դերցակ։ Իհարկե, իհարկե, ինձ թվում է բոլոր ոլորտներում Հայաստանում այդ խնդիրը կա եւ նաեւ մեզ մոտ նույնպես մենք ունենք դերցակներ, դերցակների խումբ 6-ից 8 հոգի, ունենք գլխավոր ձևարար, Իմիջելոց, որը ինձ սովորեցրել է ակադեմիայում, եւ հիմա մենք միասին ենք աշխատում եւ մինչեւ հիմա ես նրան դիմում եմ, հենց ինչպես ակադեմիայում էի դիմում, ոչինչ չի փոխվել։ Ունեմ ձևարարների օգնականներ, մենեջերներ, ձեռքի աշխատանք ձեռագործ անող աղջիկներ եւ խանութի արդեն խանութում աշխատող անձնակազմը Քեզ համար որոնք են այս ոլորտի ամենաակտուալ խնդիրները Հայաստանում դժվար է հենց կադրերի խնդիրն է որ լինում են որ դեկրետի են անցնում հետո պիտի նոր գտնես կադրերի խնդիրն է եւ իհարկե քանի որ մեր կտորները մենք դրսից ենք բերում ճանապարհը ամեն անգամ նույնտեղ հնարավոր չի լինում գնալ նամանավան վերջին շրջանում լինում են որ եղել է որ սահմաններ են փակեղե եւ մի քիչ դժվար է լինում կտորները բերել մի քիչ ժամկետների հարցում լինում է որ չենք Դա ատելյե ֆորմատի համար է կարծում եմ ավելի շատ ներմուծվում իսկ խանութ սրահի համար պատրաստ է չէ խանութ սրահի համար էլ է դրսից ներմուծվում կտորները Ըստ քեզ ինչպես է այսօր զարգանում հայկական նորաձևությունը եւ քո գործընկերներից ում աշխատանքներն են քեզ համար հետաքրքիր եւ դու հետեւում ես Ես կարծում եմ որ վերջին տարիներին սկսեց շատ արագ զարգանալ հայկական նորաձևությունը որի համար շատ ուրախ եմ երիտասարդ դիզայներներ կան որոնք շատ հետաքրքիր աշխատանքներ ունեն իսկ մեր դիզայներներից շատ ընկերներ ունեմ Արևիկ Սիմոնյան, Վահան Խաչատրյան, լավ, շատ լավ շփվում ենք, շատ միասին լինում է որ պրոյեկտներ ենք անում։ Բոլորի հետ շատ լավ հարաբերությունների մեջ եմ, բոլորին շատ սիրում եւ հարգում եմ։ Հիանալի է։ Ինչն է հանդիսանում քեզ համար Մերի ոգեշնչման աղբյուր։ Միշտ այս հարցին չեմ կարողացել կոնկրետ պատասխան տամ, որովհետեւ չեմ հասկանում որտեղից է գալիս ոգեշնչումը։ Կարող է լինի, որ տրամադրություն չունենամ, բայց ինչ-որ տեղից, ինչ-որ մի պատկերից, ինչ-որ մի նկարից կամ ինչ-որ մի իրադարձությունից մեկ է ոգեշնչում է գալիս։ Իսկ դա ինձ շատ է հետաքրքրում, ինչպես է լինում այդ ոգեշնչումը, որ վերցնում ես
մատիտը եւ թուղթը եւ մեկ-մեկ լինում, որ ձերքիս տակ մատիտը թուղթ չի լինում, վերցնում եմ հեռախոսս ու մատով հեռախոսի վրա փորձում եմ նկարեմ, որ հետո միտքը չմոռանամ, հա, որ չմոռանամ, որ չկորի միտքս։ Հետո միանգամից ուղարկում եմ արտադրամաս, ձայնային հաղորդագրություն եմ թողում, որ կհիշացնեք, որ հանկարծ չմոռանա։ Ու հենց այդ պատահական եկած մտքերից միշտ հետաքրքիր ինչ-որ մի բան է ստացվում, քան որ նստեմ, երկար փորձեմ մտածեմ, տանջեմ ինձ, ոչինչ չի ստացվում, ոչինչ դուրս չի գա, չի լինի։ Մերի, հայտնի են նաև քո ստեղծած հարսանեկան զգեստները, որն է ամենասիրելին քեզ համար, կա այդպիսի զգեստ։ Հարսանեկան զգեստների պատվերն շատ-շատ եմ ունենում ու շատ եմ սիրում, որովհետև երբ հարսիկը ընտանիքի անդամների հետ գալիս է, սկսում ենք խոսալ, զրուցել։ Դու շատ հանգիստ բնավորություն ունես, կարծում եմ, որովհետև ասում են, այո, սկսում ենք զրուցել ընտանիքի անդամների հետ, եւ ես զգում եմ, որ դառնում եմ իրենց հարսանիքի մի մասը, որտեվ հարսի համար իհարկե իր շոր ամենակարևորն է, որ այդ օրը։ Եվ չէ, որ նա շատ լարված է լինում։ Շատ, հա, շատ են լինում այդպես, բայց նախ վստահում են, երկրորդը երևի միասին զրուցելուց, քննարկելուց հետո ինչ-որ հանգստություն է մոտները գալիս, ու հարսանեկան զգեստները միշտ իմ համար յուրահատուկ են, որտեվ հարսերը միշտ շատ ուրախ են գնում, ու ես շատ երջանիկ եմ լինում, որ կարողանում եմ իրենց կարևոր օրին իրենց լավ էմոցիաներ տրամադրեմ։ Իսկ կա ամենասիրելին այսպես։ Կա իհարկե շատ սիրելի հարսանյաց հագուստ, որը կապչունի ում համար եմ արել, ուղղակի հագուստն եմ սիրում։ Դա իմ եղբոր կնոջ հագուստներ, որը կարել եմ, կտորները բերեցինք տարբեր երկրներից, շատ դժվարությամբ հասցրեցինք, եւ ժամանակը շատ սուղ էր, կարեցինք 7 օրում, շատ-շատ մեծ ահռելի աշխատանքեր, օր ու գիշեր իմ ամբողջ անձնակազմը աշխատում էր։ Ես հիշում եմ այդ տեսանկարները, իսկապես շատ գեղեցիկ։ Ճիշտ է, վերջում ես շոր չունեցա, բայց կարևորը հարսիկի շորը շատ-շատ սիրուն էր, ու մինչև հիմա արձագանքները արդեն տարիներ են անցել, հենց այդ շորին շատ մեծ են արձագանքները։ Այ հարսանեկան զգեստ ստեղծելու մի քանի առանձնահատկություն կարող ես նշել։ Նշեմ, որ հարսանեկան զգեստը հենց հատուկ չափսերով հատուկ հարսնացուի համար է կարվում, այսինքն ստանդարտ ոչ մի լեյկալ, ասեմ, կհասկանան ինձ շատ դիզայներներ, ստանդարտ լեյկալներ չեն օգտագործում, այսինքն զրոյից են ամբողջը սկսում, եւ կտորները հատուկ ընտրած են հենց հարսի, ու ես ու հարսի միասին ենք ընտրում կտորները, լինում է, որ բարեկամները նույնպես են աջակցում ընտրության հարցը։ Այդ ամենը քեզ չի նյարդայնացնում։ Ոչ, որովհետեւ հասկանում եմ, որ դա նորմալ process է։ Յուրաքանչյուր հարսի կողքին պետք են խորհրդատուներ, որոնց կարծիքը նույնպես պիտի հաշվի առնել։ Իսկ ինչպիսին պետք է լինի հետագա զարգացումը քո ապրանքանիշի, արդեն իսկ պատկերացում ունես։ Այո, ունենք պատկերացում, որ դուրս գանք դրսի շուկա, որոնք են քայլերը։ Երևի սկզում կլինի, առաջնային կլինի երևի Ռուսաստանի շուկա դուրս գալ, քանի որ արդեն այնտեղից ունենք հաճախորդներ և պահանջել կա այնտեղից, իսկ հետո արդեն կտեսնենք հետագա քայլերը ոնց կստացեն միջազգային շուկա դուրս գալու համար։ Այո։ Մերի, իսկ զրույցի այս փուլում պատրաստել ենք հարցեր, որոնց պետք է բլից հարցեր, որոնց պետք է պատասխանել հնարավորինս արագ։ 2024 թվականին Վալենտինո թե Դիոր։ Դիոր։ Որպես տրենդային գույն բորդո թե ծիրանագույն։ Բորդո։ Մոնոխրոմ թե color blocking։ Մոնոխրոմ։ Դիտել Եվրատեսիլ թե գնալ դասական համերգի օրինակ։ Իմ պարագայում Եվրատեսիլ։ The Muse թե Kivera։ Երկուսն է։ Մեկը։ Kivera։ Սեղմիրան նույն ինքը կորսետ թե oversize շապիկ։ Սեղմիրան։ Ուհու։ Կորսետ։ Կորսետ։ Ինչ է տակը, ես քոտեղ արդեն իսկ մտքում պատասխանել եմ, բայց ոնց որ սխալ է ստացվում։ Խոշոր ականջողեր թե ժամացույց։ Խոշոր ականջողեր։ Ստեղծել հարսանեկան թե երեկոյան զգեստ։ Հարսանեկան։ Շնորհակալ եմ զրույցի համար եւ թող քո բոլոր նպատակները իսկապես իրականություն դառնան, ես մաղթում եմ քո ապրանքանիշին մեծ հաջողություններ։ Շատ շնորհակալություն հրավերի համար եւ հաճելի երեկոյի համար, շատ մերսի։ Շնորհակալ եմ։
Այսօր կպատմեմ ձեզ մի զգեստի ստեղծման պատմություն։ Զգեստը սև կլասիկ զգեստ է, որը համադրել եմ երկու կտորներով, սև բարխտով և թափանցիկ, որը կլինի կորսետի տարբերակով։ Առաջին փուլը էսկիզավորման փուլն է։ Էսկիզը ստեղծելուց հետո կտորներն եմ ընտրում, քննարկում եմ թիմիս հետ և սկսում ենք այն ձևել։ Բարխտը և ջուլը միասին համադրելը շատ ավելի բարդ է։ Կորսետ կարելիս անպայման օգտագործում ենք մետաղյա դետալներ, որպիսի իրանը ավելի սլացի կերևա։ Որպիսի կորսետը ավելի ճիշտ նստի, անցնում է ջերմամշակման փուլ։ Զգեստը կամաց-կամաց հասնում է իր ավարտին։ Ահա և զգեստը պատրաստ է, որը կգրի Լուսինե Թովմասյանը հաղորդման ֆոտոշուտի ընթացքում։